Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Սրբազան 3 Արամ Սարգսյանը, խոսելով շարժումից եւ մասնավորապես ձեր անձից, նախ Ռոբերտ Քոչարյանին անվանել է ձեր շեֆը եւ ասել է, որ Ռոբերտ Քոչարյանը իբր թե ասել է, որ դուք գրակված վերջին փամփուշտ եք, իսկ գրակված փամփուշտը չի կարող վնասել, ձայն հանել։ Ո՞վ է Արամ Սարգսյանը։ Ես մի անգամ ասել եմ, չէ, անդրադարձել եմ իրեն ու դա մնում է։ Ու ինքը անուն չունի ընդհանրապես։ Ոչ մի ձևով։ Չկա այդպիսի անուն։ Մարդ էլ չկա։ Հավատացեք, չկա։ Սրբազան, սուղակի ես բայց չեմ ուզում ավելորդ մեկնաբանություններ անել, այն ինչ որ մի անգամ հրապարակում ասել եմ։ Ես վստահ եմ, որ ինքը շատ ծանր է տարել այդ դեպքը, բայց հասցրել է ասել եմ։ Հիմա էլ ասում եմ, այդպիսի երևույթ, որպես այդպիսին գոյություն չունի։ Ամեն ծանր բաներ պիտի ասեմ, չեմ ուզում այսօր ծանր բաներ ասել, իսկապես չեմ ուզում։ Ամեն քամուց քշված եւ ամեն առաջարկողի հետ բաղնի գնացող մարդկանց մասին ես չեմ խոսում։ Սրբազան, Արուշ Արուշանյանին կալանավորելու որոշում կա, մենք հիշում ենք, որ երբ դուք այցելել էիք Սյունիք, այդպես ջերմ հանդիպում ունեցավ ձեզ հետ, կապ կա որևէ։ Չեմ կարող ասել, բայց լիարժեք մեր զորակցությունն ենք հայտնում անձնապես պարոն Արուշանյանին։ Հավաստի դրա համար եմ ասում, անձնապես եմ ասում, նորից եմ ասում, անձնապես մեր աջակցություն ենք հայտնում պարոն Արուշանյանին, իմանալով հանդերձ, որ այդ բոլոր խնդիրները կապված են իր նախկին գործունեության հետ կամ ոչ նախկին, ընդհանրապես իր գործունեության հետ։ Եվ այո, լիարժեք ասում եմ, մեր աջակցությունը իրեն, մաղթելով, որ այդ գործընթացները ավարտվեն եւ ինքը լիարժեք շարունակի իր քաղաքապետի պաշտոնավարումը։ Սրբազան, այսօրերին գիտեք, որ չնայած մարտահրավերները չեն դադարում, այնտեղ Ադրբեջան, չգիտեմ, Պուտին, հանդիպումներ, Լավրովի հայտարարություններ, Լուկաշենկոյի ստորացում հայազգին, այս հայտարարությունների ներքո Հայաստանում տենց ֆեստիվարային դրամատրություն է, իսկ մեր ազգային ժողովի նախագահ, օրինակ, Telegram-յան ալիքում հորդորում է ամառային այս թեթև գրաֆիկի ներքո ֆիլմեր դիտել, ասում է Աստո քաղաքը ֆիլմը շատ լավն է, Netflix-ով ինչ-որ սեր, մահ և ռոբոտներ մուլտֆիլմային տարբերակն է առաջարկում դիտել։ Ինչ կասեք այս հակասությունների մասին, ընդհանրապես, եւ այդ ֆիլմերը դիտել եք թե չէ։ Ես ուրեմն ֆիլմերը դիտել եմ, չեմ դիտել, դա երկրորդ հարցն է։ Ֆիլմեր դիտելու ժամանակն էլ անցել է շատ։ Հիմա մենք ուրիշ, իրենց լեզվով ասենք, ֆիլմի չէ, կինոյի մեջ ենք։ Եվ ձեզ ինչու է զարմանք պատճառում այս մարդկանց կեցվածքը։ Դուք չեք համոզվել որևէ բանում, որ երկրում թե արտաքին մարտահրավերն են եւ հատկապես թե ներքին այս մարդիկ որևէ գործոն չեն։ Բազմաթիվ առիթներով ասվելը սեղանի վրա դրված մարդիկ են։ Մեր պետությունն էլ, ես մի արդով ասել եմ, իրենք որ ստորացված են, դա մի հարց է, բայց իրենց միջոցով, որ ամբողջ ազգն է ստորացվում, դա բոլորովին այլ հարց է արդեն։ Այս մարդիկ որևէ ձևով գործոն չեն եղել ու չեն լինի։ Սրանց զբաղմունքը ինչ է, ձեր ասած ֆեստիվալ, սնեն այդ անբարոյական աղբյուրներին բոլոր, չարություն, թշնամություն տարածելու, ատելություն սերմանելու, մարդկանց ծաղրելու, սրանք դրա վարպետներն են։ Ասում եմ, ես ընթացքում ամբողջ, դուք լսել եք որևէ խոսք Ադրբեջանից հնչող որևէ հայտարարություն։ Ոչ։ Դո նույնիսկ Ռուսաստանից ԱԳՆ-ն ինչ որ բաներ պատասխանել, չէ՞։
նույն այսպես ասած հանձնառությամբ որևէ բառ ասել են Թուրքիա, Ադրբեջան կամ այլ միավորների հանդեպ, ոչ։ Այս ժողովի ամբիոնից համենայն դեպս Փաշինյանն ասաց, որ չենք գնա այնտեղ, քանի դեռ Լուկաշենկոն իշխանության հղեկին է։ Պատում է, բայց ինչքան պատեց։ Ստացանք պատասխանը։ Եվ գիտեք, իմ խնդիրը նորից եմ կրկնել եւ նորից եմ ասում, մեր խնդիրը արտաքին աշխարհից եկող բոլոր տեսակի, թե դրական, թե բացասական իմաստով ասում, այդ խոսքերը, արտահայտությունները, ազդակները, ուղերձները, ինչ որ կան, հարաբերությունները պայմանավորված է մեկ հարցով, ինչպիսի իշխանություն ունես դու քո երկրում։ Մեր պահանջը այնտեղը, եթե չունես, ով ինչ ասես կասի, եւ ով ինչ ասես կանի։ Մարդիկ, եթե ասում են, որ փող ենք տվել, գումար ենք տվել, զենք չեն տալիս մեզ, զենք չեն կարողանում բերել, սա ինչ որակը, կամ ուրիշ հարցեր, ինչ որակ են սրանք, ասելիք չունեցող, ռիսկ չունեցող, միայն սեփական ժողովրդի վրա հոխորտացող, ասենք գյուղացիներին, բան, տենց գրան, հոխորտան, ճլան, ճչան, ինչ իմանամ, այս որակն է, չէ։ Մենք անընդհատ դրա մասին խոսելով ինչ։ Մեզ համար փաստը արձանագրված է։ Եվ փաստը այն է, որ մենք ոչ արժանապատիվ իշխանություն ունենք, ոչ պատիվ ունենք, ոչ էլ ոչինչ։ Փաստը դա։ Եվ փաստը, որ այս ամենի գլուխը կանգնած է ները իր ստի ատելության, թշնամության բոլոր գործակալներով ու գործիքներով։ Մի բան էլ պիտի ճշտեմ, էլի Արուշ Արուշանյանի հետ կապված եւ վերջ։ Դուք Արուշանյանին յուրային համարում եք, թե չէ, սրբազան, հաշվի առնելով իր վերջին հայտարարությունները, որ չեմ համարում դա քաղաքական հետապնդում, պրոբացիոն ծառայությունը, պետական մարմինը ես հարգում եմ, ճիշտ է արել եւ այլն։ Այդ ինքը ես չեմ կարող որևէ մեկի համար գնահատական տալ, եթե ինքը չի ընդունում կամ ընդունում է, մենք իրավունք չունենք գնահատական տալ, ես այդպես եմ կարծում։ Յուրային ասեցիք, անշուտ համարում եմ, անպայման համարում եմ, ինչու՞ պետք է ճշնամի համարեմ, ինչու՞։ Չէ, նկատի չունեմ ճշնամի, թե հայ բան նկատի, հա, յուրային ասեցի, նկատի ունենալով ոչ թե պրո իշխանական, այլ ընդդիմադիր դաշտից։ Այդ ինքը կորոշի, որևէ մեկը կորոշի, թե ինչպես է ինքը ինքնադրսևորվում։ Ես գնացել եմ Գորիս, Արուշ Արուշանյան դիմավորելը, հանդիպել ենք, խոսել ենք, դրանից առաջ էլ ենք հանդիպել 1-2 տարի առաջ։ Որը խնդիր չկա։ Դիմադիր եք համարում իրեն։ Ամեն մարդ ինքը պետք է իրեն համարի, ես իրեն համարում եմ որպես մարդ, որը անձնական գետնի վրա որևէ խնդիր չունի։ Եվ չունենք հիմա, թե ինչպես են իրեն ներկայացնում կամ ինքը ինչպես է պատկերացնում հարցերը, դա բոլորովին այլ, ես վստահ եմ, որ ինքը դիմադիր է, անշուտ որ դիմադիր է։ Յուրականչուր բանական մարդ չի կարող դիմադիր չլինել, բայց խնդիրը դիմադիր, այս բառը շատ է քաղաքականացվել, դիմադիր լինել չլինելու մասին չեմ, այս բարքերը, իրավիճակ, իրադրությունը մերժում են, թե չէ, սրա մասին է խոսքը։ Հրավիրված եք հոգ 29-ին, որը տեղի ունենալու նոյեմբերին Բաքվում, ինչ է կարծում, որն է ճիշտ, գնալ թե չգնալ, եւ գնալով ինչ կարող ենք մենք այդ դեպքում շահել։ Դուք ինձ հարց եք տալիս դավաճանական իշխանության մասին, մինչև հիմա ինչ քայլ են արել այս մարդիկ, որը տրամաբանության սահմաններում, որտեղ պահանջներ են ունեցել, որոնք իրականացվել են, որտեղ պայմաններ են դրվել, որոնք իրականացվել են, գնում են Ադրբեջան, ինչ անեն, օրինակ որևէ իշխանություն, բայց սրանք առավել եւս ինչ անեն, գնան այնտեղ ստորանալու, այն քաղաքում, որտեղ մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը բանտում տարապում է, հա, մեր գերիներն են այնտեղ, մեր տղաները,
որոնք ամեն օր չեն դադարում ծաղրելու, ստորացնելու, նվաստացնելու, որոնք ամեն օր պահանջներ են դնում մեր առջև, գնան այնտեղ ինչ անեն, կամ որ գնան ինչ են անելու։ Հետևաբար այդ հարցը ինձ համար 10-րդական հարցը, բայց քանի որ այս մարդիկ ներկայացնում են հենց ադրբեջանական իշխանություններին, կարող է գնան առանց որևէ պայմանի ու պատճառի ու պահանջի։ 120,000 եւ ավելի, 120,000 պայմանական թիվը կապ չունի, թեկուզ 1 հոգի Արցախը զտելուց հետո, ցեղասպանության ենթարկելուց հետո գնան ինչ ասեն, ասեն լավ է կարել, գերեզմանները պղծելուց հետո, այդ ամբողջ մեր սրբարանները պղծելուց հետո գնան ասեն ծափարում են ձեզ, լավ է կարել, եւ դեռ ավելի իրենց համաձայնությունը բտեղի ունեցել չէ, կամ տեղի ունենում այդ միջոցառումը COP29-ը իրենց համաձայնությամբ։ Հետևաբար սրանք ուղղակիորեն Հայաստան չեն ներկայացնում, ոչ էլ մեզ են ներկայացնում, սրանք ուղղակի գնում են իրենց տերերի որպես դեսպաններ, գնում են հավաքին ներկայանալու, եթե պիտի գնան, չգնան էլ այդպես է, գնան էլ այդպես է։ Բագրատ Սրբազան, դուք մարզային երկու հարց ունեմ ընդամենը, հետաքրքիր է, մարզային այցերի ժամանակ դուք այցելեցիք նաև Տիգրանաշեն, սակայն Փաշինյանը մարզային այցեր է անում եւ Տիգրանաշեն չգնաց, ասում են որ չի գնացել նրա համար, արդեն իսկ միտված լինելով որ դա Ադրբեջանի տարածք է եւ իմաց չունի գնալ, դուք ինչ եք մտածում, ինչու չգնաց Տիգրանաշեն? Ես իր քայլերի պատասխանատուն չեմ, ոչ էլ ինքը գոյություն ունի ինձ համար, անկեղծորեն ասած։ Գնա ինչ անի Տիգրանաշեն, օրինակ, ինչ ասի, երևի վերևից արգելել են իրեն, ասել են այդ կողմերը չերևակ, մենք տեղեկություններ ունենք նույնիսկ, որ զինվորական մեքենաները թույլ չեն տալիս այդ շրջանով անցնելը։ Ինչքանով է հավաստի չեմ կարող ասել, բայց գոնե խոսակցության մակարդակով կա այդպիսի բան։ Երևի տերերը արգելել են միգուցե, ես չեմ կարող իր ոչ օրակարգի, ոչ մտածումների մասին պատասխան տալ։ Մարզային այցերը շարունակվելու են։ Գներեք, հիշում եք 2020 թվի նոյեմբերի 9-ից հետո պատերազմի այսպես կոչված հակամա զինված, ինչ ասեմ, ակտիվ շրջանից հետո, որովհետև պատերազմը չի վերջացել, դրա համար եմ ասում, 20 թվի նոյեմբերից հետո մի անգամ Արցախ գնաց, որևէ պաշտոնյա, ով հայտնվեց Արցախում այս կամ այն ձևով, ճանապարհվեց այլ ուղղությամբ, գնաց Արցախ, Արցախում պարողը, գնաց, չգնաց, այն նույնն է հավանաբար Տիգրանաշենն է, մատ են թափտվել, ասել են տեղիցը չշարժվես, հանկարծ չփորձես այդ կողմերը երևալ։ Մարզային այցերը շարունակվելու են եւ սեպտեմբերի այդ հավաքի պահով դեռ հարցականեր կա, արդյոք դահլիճ թե ոչ, այդ հարցով ինչ կասեք։ Պարոն Գառնիկ Դանելյանն է զբաղվում այդ հարցով, 3-4 օր խոսել ենք, չեմ տեսել իրեն ճիշտ ասած, որովհետև այլ խնդիրներով էր զբաղված, այսօր կամ վաղը կիմանանք այդ մասին։ Ամեն դեպքում մարզահամերգային համալիրի ղեկավարությունը կամ ինքը չի հասկանում ինչ է արել, կամ էլ խաբում են, որովհետև նախնական տված տվյալներով օր գոյություն չուներ։ Հիմա պարզվում է, որ ըստ պարոն Դանելյանի ասելու, բայց պիտի գնա հանդիպի կարծեմ, պիտի խոսեն, ըստ պարոն Դանելյանի ասել, իրենք ասել են այդ օրը չեն կարող, բայց գրավոր իրենք գրել են, գրավոր, ասում դրամը, կամ տեղյակ չեն, կամ խաբում են։ Շնորհակալ։ Երկրորդականը, մարզային այցելություններն էլ կշարունակվեն այնքանով, որքանով այս պահին առողջությունը կների։ Գիտեմ, որ նաև տեղեկություն ասով, չգիտեմ որքան հավաստի կամ ոչ, բայց որ իբր Վանաձոր չեն գնացել, որովհետև մարդ չի հավաքվել,
Այդ էլ էլի անբարոյականության այդ ծիրից ներս է գտնվում։ Ոնց է առողջական վիճակը հիմա։ Լավ է, լավ է, շատ լավ է, շատ լավ է, փառք Աստծո։ Ի հեճուկս բոլոր չարախնդացողների, մենք մի անգամ ենք կյանքում հիվանդանում, դրանից հետո Աստված գիտի ինչ է անում։